Գիտես, բորոտը, որ անբուժելի էր, եկավ Հիսուսի մոտ, ասեց. «Տեր, եթե կամենում ես, կարաս ինձ սրբես, կարաս ինձ բժշկես»։ Բորոտը շատ լավ գիտեր, որ բորոտությունը անբուժելի հիվանդություն էր այդ ժամանակ։ Դրանից պրծում չկար, ելք չկար, բայց գիտես, ինքը իր երևույթից այն կողմ տեսավ Աստծո կամքը, որ եթե Աստծո կամքի մեջ կա, որ ես բժշկված եմ, ուրեմն ես բժշկված պիտի լինեմ։ Եվ գիտես Հիսուսն ինչ ասեց, ասեց. «Կամենում եմ, իմ կամքը սա է, ես ուզում եմ, որ դու բժշկված լինես»։ Գիտես, կարևոր չի երևույթը, կարևորը այն է, թե ինչ է Աստված ուզում։ Ամեն։ Հալելույա։ Ես ու դու պիտի սովորենք հավատքով ապրել, երևույթից այն կողմ տեսնել։